Վերջերս ավելի ու ավելի հաճախ դուրս են գալիս ֆիլմեր, որտեղ չարացած տեխնոլոգիաները գրավում են աշխարհը եւ ոչնչացնում մարդկանց։ Այս ֆիլմերի հայտնիությունը խոսում է այն փաստի մասին, որ մարդիկ վախենում են տեխնոլոգիական առաջընթացի արագ տեմպերից։ Սակայն ես գտնում եմ, որ հենց տեխնոլոգիական առաջընթացի միջոցով է, որ մարդկությունը դուրս է եկել քարանձավներից եւ ստեղծել այսօրվա հասարակությունը։ Օրինակ, Հյուսիսային Ամերիկայում ապրող մայաների ցեղերը չունեին հողամշակման գործիքներ։ Այդ իսկ պատճառով նրանք վարում էին քոչվոր կյանք, շարժվելով տեղից տեղ եւ կառուցելով նորանոր քաղաքներ։ 17-րդ դարում դրանից օգտվեցին իսպանացի կոնկեստադորները, ովքեր շրջափակում էին մայաների քաղաքները եւ սովից յուտված մայաները վաղտեուշ հանձնվում էին։ Պատկերացնում եք, մայաների հսկայական կայսրությունը կործանվել է տարական թվացող գործիքների պակասությունից։ Շատ հաճախ տեխնոլոգիական առաջընթացին դեմ մարդկանցից լսում եմ, որ տեխնոլոգիաները իրենց հետևից միայն վնաս են բերում։ Նրանք հաճախ բերում են տարատեսակ զենքերի օրինակներ։ Սակայն քարի դարում առաջին զենքերից մեկը դա սեպն էր, որը օգտագործում էր սպանություններ գործելու համար։ Սակայն ընկնելով ճիշտ ձեռքեր եւ ապրելով երկար էվոլյուցիա, նրա 21-րդ դարի տարատեսակներից մեկը նշտարն է։ Նշտարը օգտագործում է ժամանակակից բժշկության մեջ։ Եվ եթե քարի դարում մարդու կյանքի միջին տևողությունը 30 տարի էր, ապա հիմա այն կազմում է մոտ 66 տարի։ Շատ հաճախ տեխնոլոգիաներին վերաբերվում են որպես անօգուտ խաղալիքներ։ Այդպիսի վերաբերմունք են ցուցաբերում տեխնոլոգիաներին նաև Տիտանիկի ուղևորները։ Նրանք հաղորդագրություններ էին ուղարկում կապավորի միջոցով դեպի մայրցամաք։ Սովորաբար այդ հաղորդագրությունների տեքստում հրավերքներ էր դեպի ընթրիք կամ նմանատիպ հաղորդագրություններ։ Մի գիշեր կապավորը զբաղված էր այդ գործով, երբ նրա հետ փորձեց կապնվել Կալիֆոռնիա նավի կապավորը։ Նա ցանկանում էր զգուշացնել, որ դիմացում օվկիանոսի ուժեղ սառցակալում է։ Սակայն քանի որ այդ ժամանակ կապը միակողմանի էր, եթերում տեղի ունեցավ շիլաշփոթ եւ Տիտանիկի կապավորը կապը խզեց Կալիֆոռնիայի հետ։ Մի քանի ժամ հետո Տիտանիկը սկսեց խորտակվել։ Իսկ նրան ամենամոտիկ նավը դրանից տեղյակ չէր, քանի որ Կալիֆոռնիայի կապավորը գնացել էր քնելու եւ կապը պահպանող չկար։ Պատկերացնում եք, եթե տեխնոլոգիաներին մի փոքր այդ ժամանակ ավելի լուրջ վերաբերվեին, Տիտանիկը կարող էր չխորտակվել, կամ էլ զոհերը զգալիորեն ավելի քիչ կլինեին։ 70-ականներում համակարգիչները հիմնականում օգտագործում էին գիտական հաշվարկներ կատարելու համար, եւ ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ համակարգիչները սովորական օգտագործողներին կարող են հասնել եւ իսկապես օգուտ բերել նաեւ սովորական մարդկանց։ Առաջինը այդ գաղափարը անցավ Սթիվ Ջոբսի եւ իր թիմի մոտ։ Նրանք սկսեցին աշխատել առաջին համակարգչի վրա, սակայն բոլորը ասում են, որ այդ գաղափարը մատնվելու է անհաջողության։ Սակայն ինչպես մենք գիտենք, այդ գաղափարը հաջողվեց եւ այսօր համակարգիչները օգտագործում են կյանքի բոլոր բնագավառներում։ Վերջում մնում է ասեմ հայտնի գրող Թերի Պրատչետի խոսքերը, ով ասում էր. տեխնոլոգիաները կախարդական են, անգամ երբ մենք չենք հասկանում, թե ինչպես են դրանք աշխատում։